Վրաստանի մշակույթի և սպորտի երիտասարդության նախարարության տարածքում ընթացող վերականգնողական աշխատանքների ընթացքում նախարարության ավտոտնակի տակ հին դամբարաններում հայտնաբերված աճյունները տեղափոխվել են Խոջիվանքի հայգերողների և հասարակական գործիչների պետական պանթեոն։ Գործընթացին մասնակցել են մշակույթի, սպորտի և երիտասարդության նախարար Թե Ածոլուկյանին, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան Աշոտ Սմբատյանը, Վիրահայ համայնքի անդամ Վան Բայբուրտը և հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանը։ Կուլտուրի սամինիստրոս շենոբիսա դա միմդեբարե տերիտորիս ռեաբիլիտացիիսաս։ Շինարարական աշխատանքների ընթացքում երբ իմացանք, որ դպրոցի հարակից տարածքում հայտնաբերվել են հայերեն գրությամբ տապանակարեր, անմիջապես տեղեկացրինք Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանին Վիրահայոց թեմի հոգևոր առաջնորդին և պարոն Վան Բայբուրտին։ Հանդիպեցինք նրանց հետ, քննարկեցինք, թե ինչ ցանկություններ ունեն այդ տարածքի հետագա աշխատանքների առնչությամբ և Հայաստանի ներկայացուցիչների ու պարոն Սմբատյանի համաձայնությամբ հայտնաբերված 5 տապանակարերը հնարավոր է նույնիսկ ավելի շատ լինի կտեղափոխվեն հայկական եկեղեցի, իսկ այնու հետև ըստ ավանդույթի Խոջիվանքի պանթեոն։ Մեզ համար մեծ պատիվ է վարվել այնպես, ինչպես վարվում են մարդիկ հանգուցյալների նկատմամբ և հարգենք նրանց, իդեպ այս տարածքը պատկանում է նախարարությանը և որտեղ հայտնաբերվել են տապանակարերը ապագայում հնագիտական պեղումների վայր է դառնալու։ Հաց արիշ չվենց տերիտորիազ է, սամինիստրոսի դանրչենի տերիտորիևից ռոմելից դղես Սամշենի բլով էրի մեջի արխուտեպա, իկնեպա մոմովոլջից արկեոլոգի ուրիշ ես ծավլից սագանի դա որ մխրիվի թանամշոմլովիս իրոբեպշի Նախարության տարածքում ընթացող վերակազմողական աշխատանքների ընթացքում ի սկզբանե հայտնաբերվել է 2 տապանակար, որից հետո նախարությունն անմիջապես դադարեցրել աշխատանքային գործընթացը և տարածք է հրավիրել մշակութային ժառանգության պահպանության գործակալության հնագետներին։ Հայտնաբերման մասին ծանոցում է ուղարկվել հայ համայնքին և պարոն Վան Բայբուրտին, քանի որ հայտնի է, որ նախկինում այդ տարածքում հայկական եկեղեցի եղել, իսկ եկեղեցու խարող տարածքում գերեզմանատուն, որն ավիրվել է խորհրդային տարիներին։ Դախլովի տորի կուրիստին շեղկատ կպինես կուլտորի սամինիստրոս մինդեպարետ շենովիս ուկան, Մոտավորապես 2 շաբաթ առաջ տեղեկացրին, որ մշակույթի նախարարության շենքի ետևում հայտնաբերվել է տապանակարեր։ Եկանք և դիտարկեցինք, որ 19-20-րդ դարի տապանակարեր են։ Ինչպես հայտնի է, այս վայրում, որտեղ գտնվում ենք, եղել է հայկական վանական համալիր և տաճարի հյուսիսային և արևելյան մասերում գերեզմանատուն է տարածված եղել։ Տեղում նկատելի են մի քանի տասնյակ շիրմաքարեր, որոնցից միայն 2-ի դեպքում է պարզ պատկանելությունը։ Ադգլի զպիկսի դեպար ամդենը միատ հեղուլի սապլավիս կա, ռոմ մելթական խոլու դորիս իդենտիվիցրևը մողդա։ Հնագետներին աշխատել են նաև նախարության ներքին բակի այլ հատվածներում և հայտնաբերվել 5 մնացորդ։ Նրանցից 2-ը հայտնաբերվել են տապանակարերի վրա պահպանված արձանագրությունների շնորհիվ։ Ինչպես երևում է էպատաժից, մի գերեզմանը պատկանում է հայոց տաճարի քահանա Օհանես Տեր Պողոսյանին, իսկ մյուսը կնոջը։ Նախարարության Վիրահայ համայնքի և հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանի պայմանավորվածության հիման վրա հայտնաբերված տապանակարերը և դամբարների գիտածոները տեղափոխվել են հայկական պանթեոն։ Հայաստանի Հանրապետության դեսպանը շնորհակալություն է հայտնել Վրաստանի իշխանություններին ցուցաբերած հոգատարության համար, բարձր գնահատելով Վրաց ժողովրդի վերաբերմունքը քաղաքակրթական և քրիստոնեական համընդհանուր արժեքների նկատմամբ։ Չէի ցանկանա սա սահմանափակել միայն Վիրահայոց թեմի համար, որտեղ իրականում սա մի իրադարձություն է հայ և վրաց ժողովրդների միջև բարեկամության հերթական նշանն է կամ հերթական իրադարձությունը, որովհետև ևս մեկ անգամ Վրաստանի իշխանությունները և վրաց ժողովուրդը ցույց է տալիս իր վերաբերմունքը քաղաքակրթության ընդհանրապես և քրիստոնյա արժեքների նկատմամբ։ Եվ սա մեր կողմից մենք շատ բարձր ենք գնահատում, և սա վստահ եմ, որ Վիրահայության կողմից նույնպես գնահատվում է, որովհետև ի վերջո այս մասունքները, որոնք այսօր հանվում են այստեղից և պետք է տեղափոխվեն նաև պանթյոն, դրանք հայերի Վրաստանում, Թբիլիսիում ծնված և այստեղ իրենց կյանքը, գործունեությունը ապրած և ստեղծարար եղած մարդկանց մասունքներն են, որոնք հարյուրավոր տարիներ առաջ ուղարկավորվել են այստեղ, և այսօր այդ մասունքների նկատմամբ Վրաստանի իշխանությունների ցուցաբերած հոգատարությունը և վերաբերմունքը իրապես արժանի է դրվատանքի։
Նշենք Վրաստանի մշակույթի նախարարության եւ Թբիլիսի 104-րդ հայկական դպրոցի կենտրոնում հողային աշխատանքների ընթացքում հայտնաբերվել էին մարմարետ ապանակարեր հայերեն գրությամբ։ Այդ վայրում 14-րդ դարից ի վեր գտնվել է վիրահայոց թեմի ամենակարևոր առաջնորդանիստ եկեղեցին, որն ուծված էր Սուրբ Աստվածածին անվամբ, բայց ամբողջ համալիրը կոչվել է Վանքի Մայր Տաճար կամ Վանքի եկեղեցի։